Ահա, բարի երեկո։ Так, ավելացեք, միացեք։ Այսօր մեկնարկելու ենք միշտ առողջ պրոյեկտը։ Շատ հետաքրքիր է լինելու, որտեղ ձեզ համար բացահայտելու եք շատ նորություններ, որոնք որ ես ինքս էլ վերջերս եմ բացահայտում, քիչ-քիչ, հա, աստիճանաբար։ Ցանկացա կիսվել ավելի մեծ հանրության հետ, որպեսզի գիտեք, ես սիրում եմ օգտակար լինել։ Ովքեր որ ինձ չեն ճանաչում, մի փոքր ներկայանամ, ես Ռուզաննա Մկրտչյանն եմ, նույն ինքը Ռուզյան Արտը նկարչուհին, ով նկարում է երկկողմանի դիմանկարներ եւ առանձնանում եմ, հա, դրանով երկկողմանի դեռ ոչ մեկ չի նկարում պրոֆեսիոնալ, կան սիրողական նկարողներ, բայց դրանց հետ բնականաբար չենք համեմատվում։ Եվ դրա հետ մեկտեղ կներեք, այստեղ ինձ աղմուկը խանգարում է, եւ դրա հետ մեկտեղ վարում եմ միշտ առաջ թիմը ցանցային մարքեթինգով, ովքեր որ ծանոթ չեն ցանցային մարքեթինգին, կարող են առանձին գրել, դրա մասին շատ եթերներ եմ ունենում, կամ անհատական կպատմեմ, դրա միջոցով ասեմ ձեզ, որ բավականին մեծ գումարներ կարելի է վաստակել հենց ինտերնետում ու հենց տանը նստած։ Ես այսպես նստած տանը իմ գործը, այսպես ասած, առաջ եմ տանում եւ վաստակում եմ բավականին լավ գումարներ, որոնք ինձ թույլ են տալիս մտածել օգտակարության մասին եւ բոլորովին անվճար նոր պրոյեկտ սկսել, միշտ առողջ անվանվամբ։ Հետաքրքիր է, օրինակ ովքեր են մտածում իրենց առողջության մասին եւ ովքեր են պատրաստ, ավելի ճիշտ, ուզելը շատ քիչ է, հա, նաեւ պետք է լինել պատրաստ։ Դրա համար պայքարել ու ինչ-որ զոհաբերությունների գնալ, այսպես ասեմ։ Զոհաբերություններ ինչ իմաստով, մենք բոլորս առողջ լինելու համար անպայման պետք է մարզվենք, պետք է լավ մարզավիճակում լինենք, ինչը ուղղակի բացառում է ծուլությունը, հա։ Այսինքն պետք է ծուլությունը, կոմֆորտ զոնան դնենք մի կողմ, եթե ուզում ենք լինենք առողջ, եթե ուզում ենք լինենք ճկուն ու չգիտեմ, լավ ապրենք, կյանքի նոր որակ ու լավ որակ ձեռք բերենք։ Շատերս այդ 10 րոպեն, կես ժամը մենք չենք կարողանում հատկացնել մեր առողջությանը, բայց կես ժամ կարող ենք նստել ու Facebook-ի լենտա թերթել, դա մեծ խնդիր է շատերի համար, վստահ եմ, ու ցավոք սրտի մեծամասնությունը դրա համար էլ առողջ չէ։ Մեծամասնությունը ունեն մեր բնակչության, հա, մեծամասնությունը երկրագնդիս վրա ունեն առողջական խնդիրներ, դրա համար ունենք ճարպակալման խնդիր, շատ լայն տարածում ճարպակալման եւ այդ ամեն ինչը նաեւ ես ձեզ ասեմ, որ սև շուկան է անում, կախվածություններ ստեղծելով։ Հիմա ասեմ ինչպիսի կախվածություններ։ Կախվածությունը պարտադիր չէ լինի, ասենք օրինակի համար ոգելից խմիչքից կամ, չգիտեմ, թմրանյութերից, հա։ Կախվածությունը կարող է լինել նաև անառողջ սնունդից, քաղցրից, ինչպես ասում են սպիտակ մահը, շաքարավազը, ալյուրը, աղը, որ մենք պարբերաբար ամեն օր օգտագործում ենք։ Ես երբ որ սկսեցի որոշակի ծանոթանալ յոգայի աշխարհի հետ, ես հանեցի սպիտակ, շաքարավազը հանեցի, իսկ աղը փոխարինեցի ծովի աղով։ Ալյուր ընդհանրապես մեր տուն համարյա չի մտնում, շատ հազվադեպ դեպքերում, եթե մտնում էլ է ալյուր, ուրեմն դա թեփով ալյուրն է, եթե չգիտեք որտեղից ձեռք բերել, կասեք, ես սիրով կուղղորդեմ, որտեղից որ ես եմ ձեռք բերում, շատ լավն է, շատ հավանում եմ, նույնիսկ խմորեղեններ ենք դրանով, կեքսիկներ, բաներ թխում ենք։ Այսպես, իդեպ խմորեղեններն էլ հիմնականում քաղցրացնում ենք ստևիայի օշարակով
կամ շատ քիչ շաքարով, շատ քիչ, կամ մուրաբաներով, մեղրով, ցանկալի է մեղրով։ Խմորը անում ենք մինիմում քաղցրով եւ ավելացնում ենք մեղր, որպեսզի քաղցրությունը, հա, բալանսը լրանա։ Հիմա կուզենամ լսել ու տեսնել պլյուսիկները, թե ում է հետաքրքիր առողջ ապրելակերպը, բացի նրանից, որ կարելի է գումար աշխատել, ու գումար աշխատելու մասին չի այսօր եթերը, այսօր կոնկրետ առողջ ապրելակերպի մասին է։ Ողջույն Սուսաննա ջան, բարև Էրմինե ջան։ Ում որ հետաքրքիր է հենց առողջ ապրելակերպը եւ բացի հետաքրքիր լինելուց պատրաստ է տանջվել, հա, բառի ամենաբուն իմաստով տանջվել դրա համար, դրեք պլյուսիկներ, տեսնեմ, որ շարունակեմ ավելի սիրով պատմել ձեզ իմ որոշակի գիտելիքների մասին եւ հույս ունեմ, որ այսօր Մարջանը նույնպես մեզ կմիանա, ես հայտարարել էի, որ իմ հյուրն է այսօր լինելու, ահա, տեսնում եմ արդեն պլյուսիկները գնացին, շատ լավ է, ձեզ տեսնեմ, Մարջանը նույնպես լինելու է իմ հյուրը, իդեպ ասեմ, որ նա տարիներ շարունակ փորձառու ֆիթնես տրեյներ է, ողջույն Լյան ջան, եւ զբաղվում է թե առողջ սնունդով, ինքն էլ այդպես ապրում է, ես շատ կարևորում եմ, հա, առաջնորդը, եթե իմի բան սովորեցնում է, ինքը պետք է այդ ապրելակերպով ապրի։ Եթե ես օրինակի համար շաքար եմ օգտագործում, եթե ես, չգիտեմ, օրինակի համար, եթե ես հիմա 150 կիլո լինեի ու ձեզ սովորեցնեի առողջ ապրելակերպ, բնականաբար դա մի քիչ նորմալ չէր լինի։ Հա, ես բնությունից տրված մի փոքր ավելի հարուստ չափսեր ունեմ, քան շատ նիհար մարդիկ, բայց համենայն դեպս 150 կիլո չեմ կշռում։ Ահա, պլյուսիկները տեսնում եմ, ապրեք, շատ լավ է։ Ովքեր պատրաստ են, թող պլյուսիկներ դնեն, ինչքան շատ պլյուսիկներ լինեն, այնքան հավեսով ձեզ կբացահայտեմ այն ամենը, ինչ ես սովորել եմ արդեն գրեթե շուրջ 2 տարվա ընթացքում, իսկ Մարջանը եթե միանա, նա ավելի շատ երկար տարիներ է այս ամեն ինչի մեջ։ Եվ ասեմ, ներև տարբերությունը շատերն են զգացել իմ ապրելակերպի փաստերով, հա, որոշակի շրջան թուլացրեցի կամքս, ես ինքս կամքի ուժի հետ մեծ պայքարների մեջ եմ եւ այն ամեն ինչով եմ կիսվելու, ձեզ հետ ինչի միջով ես անցել ու անցնում եմ։ Կարծում եմ ձեզ պիտի որ հետաքրքիր լինի։ Ում հետաքրքիր է նաև իմ պատմությունը, դրեք 3 հատ պլյուս, որ ես հասկանամ, եթե ձեզ հետաքրքիր է, մի փոքր իմ բարդություններից էլ կպատմեմ, թե ինչերի միջով եմ անցել, որպեսզի անցնեմ առողջ սննդակարգի եւ առողջ ապրելակերպի։ Ես հիմա ինձ չեմ պատկերացնում առանց սպորտի, առանց յոգայի, նաև որովհետև յոգան մի քիչ իմ համար սպորտաձև չի, հա, ոնց որ շատերի համար։ Ահա, շնորհակալ եմ, շատ լավ, ուրեմն տեսնում եմ 3 հատ պլյուսիկները արդեն։ Ահա, ուրեմն մի փոքր իմ մասին էլ ճակերտները կբացեմ։ Ահա, շատ լավ, տեսա արդեն, բայց ինչքան շատ լինի, այնքան լավ, ես սիրում եմ ուշադրություն։ Так, ուր էինք հասել։ Առողջ սնունդ եւ առողջ ապրելակերպ եւ Մարջանը պետք է լիներ մեզ հյուր այսօր։ Ես հույս ունեմ, որ ինքը կարգի կբերի իր ինտերնետի հարցը, խնդիրը եւ կմիանա, բայց եթե անգամ չմիանա, ես խոստանում եմ, որ մենք վաղը հենց Մարջանի հետ անպայման եթեր կունենանք։ Վաղը խոստացավ, որ անպայման ինտերնետի հարցը կլուծի, այսօր չգիտեմ իրենց մոտ կապերի թե հոսանքի խնդիր էր եղել։ Ինքն էլ գյուղում էր, դրա համար մի քիչ կարողա դժվարություն առաջանա կապի հետ։ Նա շատ հետաքրքիր ու պրոֆեսիոնալ ձևով է այս ամեն ինչին մոտենում, ինչը ինձ շատ գրավել է, եւ մենք որոշեցինք համատեղ պրոյեկտ ձևավորել, միշտ առողջ արդեն, ոնց որ ասած, միշտ առաջին նման, բայց արդեն միշտ առողջ տարբերակով, որը կլինի անվճար այն մարդկանց համար, ովքեր որ պատրաստ են
բառի ամենաբուն իմաստով պատրաստ են չարչարվել իրենց առողջության համար, որովհետև այս կյանքում որևէ արդյունք առանց չարչարանքի չի լինում, առանց տանջանքների երբեք չի լինում, ձրի պանիրը միշտ թակարդում է, ճիշտ է, և եթե ձեզ կառաջարկեն ու, չգիտեմ, կհրամցնեն բառի ամենաբուն իմաստով, այնպիսի հաբեր նիհարեցնող կամ, չգիտեմ, կոկտեյլներ, որ դուք ոչինչ չեք անում, ոչ մի բան չեք անում, չեմ կարող ասել Նարջան ինչուց է արձագանքում, դու դուրս արի նորից մտի, ուրիշների մոտ էլ է արձագանքում ձայնս, եթե արձագանքում է գրեք, մի հատ մինուսիկ դրեք հասկանամ էլի, կամ գրեք ոչ, չի արձագանքում, ինձ թվում է Նարջան, կարողա քո կապերից է, ուրիշ ոչ մեկ չի գրել արձագանքի մասին, եթե դուք պատրաստ եք մեր պրոյեկտի շրջանակներին միանալու են այն մարդիկ անվճար, ովքեր, շնորհակալ եմ, արդեն գրեցին, որ չի արձագանքում, միանալու են այն մարդիկ, ովքեր որ ռեալ կունենան արդյունք առաջին 2 շաբաթ հետո, այսինքն առաջին 2 շաբաթը բոլորի համար է դռները բաց, բոլորը, ովքեր որ կցանկանան, կստանան Մարջանի խորհրդատվությունը չաթային, անհատական երբեմն նաև անհատական հենց չաթում, բայց դուք ձեր հարցերը կտաք, Մարջանը կպատասխանի և կունենաք ռեալ ամբողջական պատասխաններ, կոնսուլտացիա, այսպես ասեմ, որը բավականին ասեմ ձեզ թանկ է, բայց դուք ստանալու եք առաջին 15 օրում բոլորը անվճար, ես հղումը կտեղադրեմ անպայման այստեղ, վերջում կոմենտներում, հղումով տելեգրամի չաթին կմիանաք, ասեմ ձեզ, մենք ձրի պանիրից էինք, չէ խոսում, իհարկե այդ կոկտեյլները ձրի չեն, ոչ էլ նիհարեցնող հաբերն են ձրի, բայց եթե դուք նորից շարունակեք ձեր հին սխալ ապրելակերպը, ասեմ ավելին, շատերը նիհարեցնող կոկտեյլը խմում են, մտածում են, վсё, իրենց թևերը ազատ են, իրենց ստամոքսը արդեն սուպերմեն է, ամեն ինչ մարսելու է ու սկսում են ավելի շատ սնվել, ավելի շատ սխալ սնունդ, քաղցր, ալյուր, մսեղեն, այն ամենը, ինչ որ մեր ներսում ուղղակի նեխում է, սխալ համադրություններ, շատ լիքը բաներ կան, որ օգտակար են, բայց ճիշտ սխալ համադրության արդյունքում իրենք մեր ներսում նեխում են, և դա առաջացնում է շատ վատ հետևանքներ, եթե մենք ուզում ենք լինել առողջ, ուրեմն այդ ամեն ինչին գիտակցաբար պետք է մոտենանք և բարձրացնենք մեր գիտակցությունը, այլ ոչ թե ստամոքսի գիտակցությունը, երբ որ մենք ուտում ենք տորթը, ինչպես իմ սատվայի ուսուցիչ Նարինե Բաղդասարյանն էր ասում էր, գորգն էլ է, յոգայի գորգի նկատումներ, ասում էր, գորգն էլ է փափուկ, հիմա որ քաղցր լինի կուտեք, շատ էինք սիրում այդ արտահայտությունը, այստեղ գիտակցություն է պետք ուղղակի, եթե մենք դրանով մեզ սպանում ենք, դանդաղ մահ է դա մեզ բերում, ինչի ուտել տորթ, եթե կարելի է քաղցրի պակասը, բնականաբար շատերս ունենք, ես ինքս մեծ քաղցրակեր եմ, և իմ կյանքը չեմ պատկերացնում առանց քաղցրի, և այս ժամանակ ինձ գալիս է օգնության, ասեմ ինչը, խնդրեմ, ստևիայի սիրոպը, այս էլ իր շիշը, այսպիսի փոքրիկ շիշ է, պարունակում է 60 պորցիա թեյի կամ սուրճի համար նախատեսված ստևիայի օշարակ, օշարակը չեմ ասի շատ պինդ է, սիրոպի նման, ջրիկ է, բայց բավականին քաղցրություն տալիս է, իհարկե շաքարի էֆեկտ չունի, այստեղ նշված է, որ 3-4 կաթիլը հավասար է 1 գթալ շաքարի, բայց այդպես չի, 1 գթալ շաքարը ավելի շատ է քաղցրություն տալիս, ես ասեմ, որ մենք մեր քիմքը սովորել է շաքարի քաղցրությանը, բայց եթե մենք շաքար չօգտագործենք
եթե մենք քաղցր կոնֆետները հանենք մեր ռացիոնից, եթե մենք այդ արհեստականացված չգիտեմ, շաքարով հարստացված, հա, այդ ուտելիքը, չուտելիքը ավելի ճիշտ, դա չի կարելի ուտելիք անվանել։ Այդ չուտելիքը հանենք մեր ռացիոնից, հավատացեք, ստևիայի քաղցրությունը մեզ բավական կլինի։ Ստևիան, օրինակ ես կաթին, 1 բաժակ կաթին, ավելացնում եմ ինչքան 4 կաթիլ ստևիա։ Դա լրիվ հերիքում է, որ կաթը կարողանամ խմեմ։ Ասեմ ձեզ, կաթը անհրաժեշտ է մեր օրգանիզմին ու ես չեմ կարողանում ուղղակի կաթ խմել, դրա համար մի փոքր քաղցրացնում եմ։ Ես ասում եմ, ես հայտնի քաղցրակեր եմ, իմ շրջապատը բոլորը կարող են դրա մասին փաստել։ Ժամ սրա 1 կաթիլի քաղցրությունը կզգանք։ Այո, այդ ժամանակ, եթե մենք արհեստական քաղցրությունները հանենք մեր ռացիոնից, մենք սրա քաղցրությունը կզգանք։ Ես ասեմ ձեզ, ինքը ինչ է պարունակում։ Շատ ստևիան իդեպ բույս է, բուսական է, ինքը լրիվ բուսական է, ոչ մի քիմիական բաղադրություն չի պարունակում։ Ահա, հենա, Լիանը գրում է, ես սկզբում 7 կաթիլ էի լցնում 1 բաժակին։ Այո, ես էլ էի սկզբում շատ լցնում, որովհետև քիմքս սովորել շատ քաղցրին։ Իսկ հիմա ես արդեն լցնում եմ, եթե տորթերից ու կոնֆետներից հրաժարվում ենք, սա արդեն մեր քիմքը սովորում է քիչ քաղցրին ու բավականացնում է, բավականին երկար, ասեմ ձեզ, ուրեմն 30 գրամ է պարունակում և հավասար է 1 կիլոգրամ շաքարի, 1 տուփը։ Իհարկե թանկ հաճույք է, այս կյանքում ամեն լավ բան թանկ հաճույք է, հատկապես եթե դա առողջությանն է վերաբերվում։ Ես ձեզ ասեմ, եւ այն կարող են շատերը իրենց տանը աճեցնել։ Այո, անջան, ես լսել եմ դրա մասին ու մտածում եմ դրա մասին։ Մեղրախոտ, այո, հայերեն մեղրախոտ, շնորհակալ եմ հուշման համար, մոռացել էի։ Ահա։ Так, տեսեք, ուրեմն 1 կիլո շաքարին է հավասար։ Էլ ինչ կարող եմ իրեն մասին ասել, մի րոպե ռուսերենը բացեմ, բնական է լրիվ բնականաբար, 7-ից 12 կաթիլը 200 գրամ բաժակի թեյին լրիվ բավականացնում է, տեսեք, ես առաջ տեսեք Լիանն էլ ասում 7 կաթիլ էր անում, ես հիմա թեյին, գիտեք թեյն էլ բավականին հետաքրքիր թեյ եմ օգտագործում, Եթե մենք ուզում ենք նիհարել, մաքուր լինի մեր օրգանիզմը, ուրեմն պետք է օգտագործենք ճիշտ թեյեր։ Ես էլ եմ քաղցրակեր, մի քիչ դժվար է սովորել, բայց պետք է։ Այո, եթե գիտակցում ենք, այստեղ շատ կարևոր է ինչն է մեզ մոտ ուժեղ, ստամոքսը թե այստեղ։ Գիտակցությունը պետք է ընդհանրապես բարձրացնել, որպեսզի ուղեղը մեզ թելադրի, այլ ոչ թե ստամոքսը։ Հիմա տեսեք, Ես այս թեյերը, սա կոչվում է չիստատա ի լյողկոсть, իրենք նիհարացնող թեյ չեն համարվում, բայց եթե ուզում ենք նիհարելու էֆեկտ ունենանք, կարելի է օգտագործել 2 չափաբաժին, այսինքն տեսեք ինքը ոնց է, այսինքն պակետիկներ են, բնական էլի, բոլորը բնական բաղադրություն է, այս պակետիկները 2 հատ ենք լցնում բաժակի մեջ, թողնում ենք 10 րոպե, և խմում, քանի որ ես այս թեյը չեմ կարողանում լրիվ անհամ խմել, ամբողջ կյանք խմել եմ քաղցր թեյ, իդեպ ասեմ, եթե ձեր բալիկները նոր են սկսում թեյ խմել, մի տվեք իրենց քաղցր թեյ, ողջույն Լիան ջան, տվեք անհամ թեյ, թեյը պետք է լինի սովորական բուսական թեյ, շաքարով մենք մեր երեխաներին փչացնում ենք, ես արդեն ցավոք հասցրել եմ փչացնել, որովհետև ինքս էլ եղել եմ այդպիսին, որովհետև ինձ էլ են հասցրել փչացնել, նույն տատիկս ինքը շատ քաղցրակեր էր ու շատ չափաբաժիններով էր ուտացնում մեզ և իմ եղբայրն էլ, քույրն էլ ունեն ավելորդ քաշի խնդիր ևս նաև ես որոշակի Մեր տան ամենանիհարը ես եմ, պատկերացրեք, ես համարվում էի ամենանիհարը, շատ հետաքրքիր համ ունի այդ թեյը, այո, հետաքրքիր ու շատ հաճելի ես կասեի, մենք ունենք թեյեր նաև ճիճուների համար նախատեսված, անունը չեմ հիշում,
ասեմ ձեզ բավականին դառն են, դե բնականաբար հատուկ նյութեր են պարունակում, հենց հատուկ բուսական, հա, բույսեր են պարունակում, որոնք բավականին դառն են ու դա անհնար է ուղղակի շաքարով գոնե մի քիչ չքաղցրացնել, սա էլի ոչինչ, մարդիկ ովքեր որ անհամ թեյ են խմում, սա հանգիստ կխմեն։ Տեսեք, ֆիտոպոլիս մեր շարքն է, ես շատ եմ սիրում, պարունակում է տրավա ալտեյա, ես հայերեն չթարգմանեմ էլի, կարա կրուշինի, Ալեքսանդրսկի լիստ ի պիժմա, հայերենը չգիտեմ ես ամեն ինչի ժողովուրդ կներեք, բայց չեմ կարող ասել, այս 4 միջոցն է պարունակում, լրիվ բնական, ոչ մի քիմիկատներ, ոչ մի հավելումներ չունի, լրիվ վստահ կարող եմ ասել, եթե ես վստահ չլինեմ, հաստատ խորհուրդ չեմ տա։ Ես էլ եմ օգտագործում, կներեք մի քիչ հեռու է կամերան, ես մեկ-մեկ կարողա չտեսնեմ ձեր գրածները, մի կտոր դառը շոկոլադ եմ ուտում, կաթ ընդհանրապես չեմ խմում, այսով էր գրել Լյանը, ահա, կաթը, ես ասեմ ձեզ կաթը հիմա վերջերս օգտագործում եմ, շատ հետաքրքիր է, էֆեկտ է տալիս մեղրով, կես գթալ մեղր եմ լցնում կաթի մեջ և երեխաներիս և ինձ գիշերը քնելուց առաջ, մի 15 րոպե առաջ կաթ ենք խմում, շատ քիչ, փոքրիկ սուրճի բաժակի չափով, պատկերացրեք շատ հանգիստ քուն է ապահովում, եթե իհարկե քնելուց առաջ չվերցնենք հեռախոսը ու չմտնենք շատ բացասական նյութերի մեջ, հատկապես քնելուց առաջ ժողովուրդ արգելվում է, արգելեք ինքներդ ձեզ մտնել ինտերնետ, հատկապես եթե ձեր Facebook-ում կամ չգիտեմ Instagram-ում կան լրատվական, հա, նյութեր կամ էջեր։ Ես օրինակ այդ լրատվական էջերը ամբողջը սենց բլոկ եմ արել, որովհետև իմաստը որն է, եթե չգիտես որն է ճիշտ, որն է սուտ։ Իսկ ես քաղաքականությունից բացարձակ հեռու մարդ եմ ու ամեն մարդ, մտածում եմ, այսպես, հա, ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով։ Այո, նյութափոխանակության համար է շատ լավ, թեյն եք ասում, Նայնե ջան, թե կաթը։ Ես կաթը չգիտեմ ինչի համար է լավ, ես գիտեմ, որ լավ քնելու համար է լավ, ինչը ինձ մոտ այդքան էլ լավ չի ստացվում, եթե հանկարծ հեռախոս եմ վերցնում ձեռքս։ Ընդհանրապես սենց մի հատ լավ արտահայտություն կա, էլի իմ ուսուցիչներից մեկն է ասել, մտքերը պետք է հագուստի հետ հանել ու քնել, օրվա հագուստը հանելիս պետք է դրա հետ միասին մտքերն էլ հանել ու միանգամից լոգանք քուն, այդ ժամանակ կզգաք ինչքան հանգիստ եք քնում, իսկ հանգիստ քունը ապահովագրում է ձեր հաջորդ օրվա առողջ ու լավ տրամադրությունը, առողջությունը և լավ տրամադրությունը, հավատացեք մենք շատ անգամ մեզ չարաշահում ենք, ոնց կլինի մեքենան ջրով քշել, հա, բենզինի տեղը եթե ջուր լցնենք, չի լինի, չէ, այդ մեքենան քշել, նորմալ, հաստատ 1-2 բնականաբար կփչանա, մենք շատ անգամ մեզ ջրով ենք քշում, կոպիտ ասած, հա, մենք նորմալ քուն չենք ապահովում, մենք նորմալ սնունդ չենք ընդունում և ուզում ենք լավ ապրենք, առողջ ապրենք, հետո էլ աստված հեռու պահի բժիշկների դռները չընկնենք։ Ձի մեր սպակոյնի նոչ թեյը։ Նել, չէ, եթե ես չեմ վերցնում հեռախոսը ձեռքս քնելուց առաջ, ես լավ եմ քնում, խնդիր չունեմ, սպակոյնի նոչի մասին գիտեմ, ընդհանրապես եթե ես չեմ զբաղվում գործով, իմ քունը տանում է, ու իսկ հեռախոսը իմ գործն է, գիտեք, ես օնլայն եմ աշխատում ու եթե վերցնում եմ արդեն հեռախոսով չաթերը, հարցերը և այլն, քունս փախնում է, ես ուղղակի պետք է 10-ից հետո, ես գիտեմ իմ խնդիրը, բայց եթե անքնություն, մայրիկիս օրինակ անքնության դեպքում սպակոյնի նոչի շատ օգնել է, եթե կա խրոնիկ անքնություն, մենք ունենք նաև բնական թեյ, այդ չունեմ այս պահին, մայրիկի տանն է, սպակոյնի նոչի, եթե դժվար չի Նել ջան, արտիկուլը գրի աղջիկներին գուցե պետք լինի։ Ահա, իդեպ ես էլ արտիկուլները ասեմ, մոռացա ասեմ, այս չիստատա իլիոխկեսը 1514,
Ժողովուրդ ջան, ովքեր որ չգիտեն, ես չեմ սա գովազդում, որ մարդիկ ինձանից գնեն։ Ես ոչինչ չեմ վաճառում, հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի։ Ես ուղակի կիսվում եմ, որպեսզի դուք կարողանաք հեշտորեն գտնել այս ապրանքները Faberlic ֆիրմայում, եթե գրանցված եք ամեն ինչ ձեռք կբերեք ներսի գներով, եթե գրանցված չեք եւ հետաքրքիր է ձեզ, դիմեք այն մարդուն, ով ձեզ հրավիրել է այս եթերին, եթե ոչ մեկ չի հրավիրել, դիմեք ինձ։ 15677 Ստևյան։ Այս էլ Ստևյայի արտիկուլը, իդեպ սրա մեջ էլ կա, այս նոր տուփն է, դեռ չեմ բացել։ Ահագին գնում է, այս բացել եմ անցած ամսվա կեսերին, դե պատկերացրեք, արդեն 1.5 ամիս, սա ինձ դեռ մի քանի օր էլ կգնա։ Սուրճը ընդհանրապես հանել եմ ռացիոնից, շատ հազարից մեկ, որ սուրճ եմ խմում, էլի ուսուցիչներիցս մեկն է ասում, այդ սև ջուրը ինչ է, որ դուք խմում եք, եթե լավ բան լիներ, սև չէր լինի։ Ահա, տեսնեմ էլ ինչ կոմենտներ ունենք, եթե բաց եմ թողել, դայմացիր, որ բուժող է։ Հա, Լիլյան ջան, մեղրով կաթը, իրոք ես զգում եմ դրա տարբերությունը, դրա առավելությունը, իրոք հանգիստ քունա, իսկ երբ որ եթե ես հանգիստ քնեցի, օրս հաջորդ ընտիր է սկսվում։ Լիքը նրբություններ կա, ես հիմա բնականաբար շատ չեմ մանրանա երեխեք, հետագայում անպայման խոստանում եմ ամիսը 1-2 անգամ, ամենակիչը 2 անգամ, կունենանք եթեր միշտ առողջ պրոյեկտում, և վստահ եմ ձեզ շատ օգտակար կլինի։ Այսպես, էլ ինչի մասին կուզենայի խոսել, հաբերի, երբ որ ասում են հաբեր, կոկտեյլներ ու ոչինչ չեք անի ու դուք կնիհարեք, չհավատակ, նման բան չկա, ուղղակի չկա, ձեզ ընդամենը խաբում են և ձեր մեջ աշխատացնում են ծույլությունը, հա, ծույլ մարդկանց ինչ է հետաքրքիր, որ իրենք ոչինչ չանեն և ունենան արդյունք։ Տեսեք, ես արդեն երկար ժամանակ օգտագործում եմ Wellness-ի այս սպիտակուցային կոկտեյլները, եթե Մարջանը գա, շատ ավելի մասնագիտորեն սա կներկայացնի, ես ասեմ, որ միսը գրեթե հանել եմ ռացիոնից, շատ հազվադեպ եմ օգտագործում ու գնում եմ նրան, որ ընդհանրապես հանեմ, մի ամբողջ տարի նախորդ տարին չէի օգտագործում և դուք կհիշեք ինչքան ավելի լավ էր իմ վիճակը ֆիզիկական, հետո սկսեցի թե միսը, թե սուրճը չարաշահել, ու չչարաշահել, սովորական օգտագործել և ես եկա, կարելի ասել, բավականին լրացրեցի իմ կորցրած կիլոգրամները ու ես հասկացա, որ սա նշան է, երջանկություն է, գիտեք, որ օրգանիզմդ քեզ ցույց է տալիս, որ չի կարելի, ուրեմն պետք չի, մի քանի ձևով, թե առողջական, թե գիրանալու, այս դեպքում ես ուրախ եմ, որ գիրանալու ձևով է, հուսով եմ միայն, ասեմ, որ նիհար մարդիկ ուրիշ ինդիկատորներ ունեն, հա, նիհարների մոտ էլ ուրիշ ձևով է արտահայտվում, ավելի առողջական տարբերակով, վատ սնունդը, չուտելիքների օգտագործումը, նենց որ երկուսն էլ իր լավ և վատ կողմերը ունեն։ Ասեմ, որ ես այս վանիլային արամատն եմ հավանում, բայց մեր կոկտեյլներից փորձել եմ նաև ելակը, մալինան, շոկոլադը, բանանը, Բանանը, ես ընդհանրապես բանան սիրում եմ, բանանի թե օճառները, թե լոգանքի գելերը, թե հենց բանան, հա, արամատը ինձ դուր է գալիս շատ, բայց կոկտեյլի տեսքով ինձ դուր չեկավ բանանը, դա անհատական է, չեմ կարող ասել ինչ-որ բան դրա հետ, բայց այս վանիլը, իդեպ բնական վանիլ է օգտագործվում, ոչ թե այն արհեստական, որ խանութներում վաճառում են, տեսեք այս սևերը, դրանք իսկական բնական վանիլ են, սա է օգտագործվում, ու չափաբաժիններն էլ ասեմ, 15 չափաբաժին է պարունակում և եթե դուք Like Faberlic-ից օգտվում եք, դրա մասին հաջորդ դասին, հա, չմանրանամ, Like Faberlic-ը ակցիա է, որը գործում է մշտական գնորդների համար, թե ինչպես դուք հարց
հարցրեք ձեր անմիջական նաստավնիկներին, եթե չգիտեք։ Like Faberlic-ով ես սա վերցնում եմ, երեխեք, կարող եմ մի քիչ սխալվեմ, 8000 քանի 100-ի կարգի։ Շատ ձեռնտու է։ Օգտվեք ու ինքը 16000-անոց կոկտեյլ է, 15 պորցիան, 16000 արժի, բայց դուք կարող եք դա վերցնել 8000 դրամով։ Այնպես որ շատ էլի ձեռնտու տարբերակ է, օգտվեք։ Պարունակությունը, իդեպ էլի կաթով կարելի է բացել, այնպես չի, որ կաթը չաղացնում է, որովհետև կոկտեյլով շատ կարևոր բան ասեմ։ Կոկտեյլը շատերը այդ ձրի պանիր ակնկալողները, հա, օգտագործում են հացից առաջ կամ հետո, դա բնականաբար սխալ է, սա սպիտակուցներն ա մեր լրացնում եւ ամբողջ տարբեր վիտամիններ, միներալներ, որոնք որ մենք պետք է ընդունեինք սնունդի հետ։ Հա, երբ որ մենք սնունդից հրաժարվում ենք որոշ ժամի, օրվա հիմնականում շատ ցանկալի է, որ ընթրիքը լինի սա։ Ընթրիքի փոխարեն օգտվում ենք սրանից 200 գրամ ջուր կամ կաթ, հավատացեք, դա ձեզ չի գիրացնի, եթե ընթրիքի փոխարեն է, եւ շատ ավելի օգտակար կլինի։ Եվ մեկ գթալ, տեսեք ինքը իր մեջ գթալիկ էլ ունի, այնքան համով հոտ ունի, ոնց որ պաղպաղակ լինի, երեխեքս մեկ ասում են տուր մենք էլ օգտվենք, բայց դե բնականաբար բուջուրներին չեմ տա, թող իրենց վիտամինները։ Տեսեք, այսպիսի գթալիկ ունի, իր չափաբաժինն է։ 15 չափաբաժին է պարունակում, ձեռքերս փոշոտվեցին։ Ու շատ հեշտ է բացվում։ Ասեմ ձեզ նայ արտիկուլն էլ ասեմ մի րոպե։ Արտիկուլ։ Ուր է սրա արտիկուլը։ Այ քեզ բան, ժողովուրդ, արտիկուլը կորցրեցի, ահա, 15650, ենքան փոքր են գրել տնաշենները, 15650, դա այս վանիլայինն է, բայց կա իր մալինան, իդեպ ասեմ մրգի, ահա, մեկ է սև հաղարջ կա, մեջը մրգի հատիկներ եք զգում, սենց ատամիտակ ընկնում են ենքան հաճելի, վանիլի մեջ բնականաբար չկա նման բան, ես վանիլը, գիտեք ինչ եմ անում, վանիլի մեջ լցնում եմ տենց մոտավորապես մի ճաշի գթալ կտավ հատ, թողնում եմ ինքը մի քիչ ուրչում եմ, մի ժամ առաջ եմ պատրաստում եւ սենց լավ ծամելով կտավ հատը օգնում է, որ դու երկար ծամես։ Այդ կոկտեյլը ընդունում եմ մոտավորապես մի 20 րոպե, կես ժամ։ Երեխեք, կոնկրետ կշտացնում է, հագեցնում է ու դուք դրանից հետո ոչինչ չեք ուզում ուտել։ Ու բնականաբար, եթե շուտ քնում եք, 6-7-ին սա սնվում եք, 3 ժամ հետո արդեն 9-ին 10-ին քնում եք, հաստատ սով չեք զգա, եթե զգաք եք, մի թեթև ջուր խմեք։ Մեր գլխում, ուրեմն ուղեղում, հա, ազդակները կարող ենք քրքում ավելացնել, այո, քրքումը, բայց կաթի հետ, հա, երևի Արմին ջան, կաթին քրքում են ավելացնում, եթե ոչ մեղր, կամ քրքում, էլի շատ օգտակար է, ճիշտ ես ասում, շնորհակալ եմ հուշման համար։ Տակ, ինչ էի ասում, հա, ուղեղում, ինչ լավ է հիշեցի, մեկ մորանում եմ ասելիքս ու տենց կիսատ է մնում, ուղեղի այդ հատվածում, որտեղ որ մեր սովի ազդակն է, շատ մոտ է ծարավի ազդակը ու շատ հաճախ, հատկապես ամռանը, մենք ծարավը խառնում ենք սովի հետ, չնայած մենակ ամռանը չի, ամբողջ տարի էլ։ Եվ մեզ թվում է, թե մենք սոված ենք, սկսում ենք ուտել ու անընդհատ այդ պիրիկուս ասածը, հայերեն ոնց է, միջանկյալ տենց մի փոքրիկ մի բան բերանը գցելը, ամենաշատը դա է մեզ վնասում, երբ որ մենք մեր ստամոքսը օրվա մեջ 3-ից 4 անգամ է, որ այդ կրակը արտադրում է, հա, մենք պետքա ճիշտ իրեն կազմակերպենք, 3 ժամը մեկ է պետք սնվել, եթե դուք ուզում եք ես ինչ, չգիտեմ, միրգը թեկուզ, հա, ուտել, սպասեք, թող 2-3 ժամ գոնե անցնի, նոր միրգը օգտագործեք, որովհետև թեկուզ օգտակար բանը, բայց սխալ ժամի, դա արդեն կարող է վնասել։ Երկու օգտակար բաներ, որոնք որ իրար հետ համադրելի չեն, էլի կարող է վնասել։ Օրինակ, հա, սպիտակ միս երբեմն օգտագործում եմ, բայց ասեմ, միսը կարտոֆիլի հետ չի կարելի։
Ինչքան մենք սխալ ենք սնվել այս ամբողջ կյանքի ընթացքում ինչ որ ապրել ենք, ես չեմ իմացել, որ միսը կարտոֆիլի հետ չի կարելի։ Մենք ամբողջ կյանք միսը կարտոֆիլի հետ ենք, չէ՞, մատուցել, թե հյուրասիրել, թե ինչ, չի կարելի։ Կամ հատիկեղենի հետ էլի, ասենք լոբին, չգիտեմ, սիսերի հետ կամ բրինձը, այդ ոսպի հետ, հա, իմ սիրած փլավն է եղել օրինակ մանկությունից։ Ձայներ լսեցի, բայց երեխեքս ոնց որ թե տանը չեն, երևի հարևան երեխեքն են։ Հա, լավ, երևի քրոջս աղջիկն է եկել, ես հյուրեր չէի սպասում, դրա համար լարվեցի։ Տակ, կարող ենք քրքում էլ ավելացնել, լավ, ոնց որ թե բան բաց չեմ թողել։ Հիմա եկանք հասանք այդ համադրություններին, հա։ Եթե ճիշտ համադրություններ անենք, իդեպ ասեմ, մենք նաև ձվածեղի կուլտուրա չունենք։ Հասարակ ձվածեղը, որ միշտ մեր տանը պատրաստվել է, ամենակիչը 2 ձվից։ Ամենակիչը մեկ մարդու համար 2 ձվից։ Այդ ուղղակի ինքնասպանություն է։ Երեխաներին ես տվել եմ 2 ձվից ձվածեղ, հիմա որ ես հիշում եմ, դա չգիտեմ ինչ եմ լինում։ Ասեմ, որ մաքսիմում 1 ձու եւ դա պետք է լինի շաբաթական 1 կամ 2 անգամ, որովհետեւ ձուն շատ դժվար է մարս սնունդ է, եթե դա կարելի անվանել սնունդ։ Ես իդեպ ասեմ, հիմա աշխատում եմ նաեւ ձուն հանել ռացիոնից, որովհետեւ դա մի քիչ ուրիշ մոտեցումներ կան դրան։ Տակ։ Ցանկալի չէ, հա։ Եվ իմունիտետի հետ կապված, քանի որ շատերը ասում են, որ սնունդը, եթե չենք օգտագործում, մեր իմունիտետը ընկնում է։ Ինչ սնունդ։ Փլավը, եթե չենք օգտագործում, իմունիտետը ընկնում է։ Ասեմ ձեզ, որ շատերը ասում են, թե քիչ սնվող մարդիկ իմունիտետը ընկնում են։ Ոչ, կարելի է քիչ սնվել եւ շատ ճիշտ սնվել։ Քիչն ու ճիշտը լրիվ տարբեր բաներ են։ Կարելի է 1 գազար ուտել, 1 գազարը ձեզ ավելի շատ բան կտա, քան 1 ամբողջ աման կարտոֆիլը փլավի հետ, օրինակ, հա, պյուրեն փլավի հետ մենք շատ անգամ կերել ենք ու այն չուտելիք սասիսկիներով, հա, որ պատրաստվում է, ասենք, ստվարաթղթից, լավ համեմած ստվարաթղթից։ Ցավոք սրտի մի հատ նայեք YouTube-ում, այնքան նյութեր կտեսնեք այդ երշիկի արտադրություններից, գիտեք ոնց են պատրաստում երշիկները, ասեմ, կարող է զզվեք գոնե էլ չօգտագործեք։ Ես տեսել եմ այդ նյութը ու դրանից հետո էլ երշիկ չեմ ուտում։ Ուրեմն ոնց էր, կենթանիներին ուղիղ այսենց մաշկով, մազերով լցնում էին մեծ աղացի մեջ ու աղում էին։ Տասնապատիկ շատ, քան սովորական միսը կաղան։ Այսինքն մենք այդ երշիկի մեջ թե ոսկոր ենք ուտում, թե կաշի, թե մազ։ Երևի մենակ մազերն էր հանած, չգիտեմ, ես տեսա, որ ամբողջական կենթանին ուղակի գցվեց այդ աղացի մեջ։ Ուղակի աբսուրդ է, եթե մենք գիտակցենք մենք ինչ ենք անում, մենք դա ուղակի չենք անի։ Ահա, տակ, եւ իմունիտետի համար մի քանի բան ասեմ։ Ես օգտագործում եմ ժիվիցա, դա կեդրովը մասլան է, որը շատ օգտակար է իմունիտետի համար, երեխաներին էլ եմ իդեպ տալիս, արտիկուլը 15393 աղջիկներ ջան, որ հեշտ գտնեք։ Ես այս ամբողջ տեսականուց օգտվում եմ իդեպ 26% զեղչով, որովհետև տնօրեն եմ Faberlic ընկերությունում եւ ինձ համար այդ առավելությունը կա։ Բայց բոլոր նրանք, ովքեր որ գրանցվում են եւ օգտվում են ներսի գներով, իրենք 20% զեղչ են ունենում։ Եթե մեծ գնումներ են կատարում, իրենք կարող են մեծ գնումներ ասելով սովորական, եթե ամբողջական հագուստ, տեսեք օրինակ իմ այս համազգեստը սպորտային իմ ֆիրմայից է, հագուստ, կոշկեղեն, պայուսակ, տեսեք, այս պայուսակը շատ եմ սիրում, այնքան փոքրիկ է, բայց այնքան տարողունակ է, տեսեք, ու էլի շատ բաներ, այս պահին ձեռքիս տակ չկա, որ ցույց տամ, օրինակ շիշս, հա, խնդրեմ, իմ սիրելի շիշը, ես ինչքան որ շիշ եմ գնել, մինչև այս շիշը,
միշտ համ եմ առել ու չեմ կարողացել երկար դա օգտագործեմ, ուղղակի դեն եմ նետել։ Բայց ձերքս չէր գնում մեր շիշը գնեի, ասեմ ձեզ, մի տեսակ ջրի շշի համար թանկ էի համարում, 5700-ի կարգի եմ սա գնել, եթե չեմ սխալվում, բայց այն որ ասում եմ թանկից էժանը չկա, միանշանակ դա է։ Նախ ինքը, տեսեք, չի թափվում, ինքը ռեզինային ոչինչ չունի, ուղղակի ճտալով փակվում է, բացվում, բայց շատ հարմար է ու չի թափվում, ամենակարևորը, ստեղ ունի սիլիկոնային բռնակ, հա, որ հարմար լինի բռնել, գրամաժ, տեսեք, գրամաժը ունի, ես քանի որ ջուր չեմ խմում, ջուր չեմ սիրել ընդհանրապես, մինչև ես առողջ ապրելակերպս, շատ քիչ եմ, օրերով ջուր կարող էի չխմել, ասեմ ձեզ ջուրը շատ պետք է, շատ նաև մաքրման համար, պարտադիր չի նիհարել պետք լինի ձեզ, շատ օգտագործեք ջուր, թող օրգանիզմը մաքրվի, ֆիլտրացիա շատ լինի ու ասեմ ձեզ ջրի չափաբաժին գոյություն ունի, ամեն մարդ իր չափով պետք է օգտագործի, ամեն կիլոգրամին հաշվում են դիետոլոգները, հա, մասնագետները հաշվում են 0.30 գրամ ջուր, այսինքն օրինակի համար դուք եթե 50 կիլոգրամ եք, 1.5 լիտր ջուր եք խմում օրվա ընթացքում, դուք արդեն բաժանեք, որ ժամերին, իդեպ իմ ջրի ժամն է, Ոյ, ինչ լավ էր, ջուրս մոտս էր։ Տակ, էլ ինչ ունեմ ձեզ ասելու, և հա, նայեք, շատերը ձուկ չօգտագործելը իմ համարում են բան, հա, վատ, որ ձուկ չենք օգտագործում, ձկան յուղ է պետք և այլն, ասեմ ձեզ, որ ձկան յուղը շատ ձուկ պետք է օգտագործենք, որ դա առաջանա, հա, մեր օրգանիզմը ստանա, իսկ եթե մենք օգտագործում ենք օմեգա 3, 6, 9 այս համադրությունը, սա լրիվ բալանսը մեր պահում է, էլի բնական է, բնականաբար, ես լրիվ վստահում եմ հա մեր ֆիրմային, մեր ֆիրմայի հենց առաջնորդը Ալեքսեյ Նիչայևը, ինքը ընտանիքի հետ է վարում բիզնեսը, 25 տարեկան ֆիրմա է, ունի իր մեծ անտառները, իր տնկած անտառները, իդեպ ասեմ, Մոսկվայի կենտրոնում ունենք 40 հեկտար տարածքով արտադրամաս, համագործակցում է աշխարհի ամենահայտնի ու ամենաազնիվ դեղագետերի հետ, հա, և շատ տարբեր մասնագետներ, ամենալավ մասնագետներ, չի խնայում, հա, դրա վրա համագործակցում են մեր ֆիրմայի հետ, թե դիզայներներ, թե պարֆումերներ, թե առողջության հետ կապված մասնագետները բոլոր։ Դրա համար ես լրիվ լիարժեք վստահում եմ և նաև երեխաներիս եմ տալիս, իդեպ մեր այս միջոցը, օմեգա 3, 6, 9, բավականին թե մատչելի է, թե արդյունավետ, տեսեք, երկու տեղով էլ ցույց տամ, այսպիսի մի փոքրիկ հաբ է, շատ սիրուն է, չէ, ու մի ամբողջ կյանք է պարունակում այս հաբը, դեպ ասեմ, մենք փորձարկում ենք արել, ես այստեղ չեմ կարող այս պահին փորձարկել, որովհետև չունեմ N մյուս տեսակի օմեգան, օմեգա շատ տարբեր ֆիրմաներից կան, իդեպ ավելի թանկ ու շատ քիմիական, ասեմ ինչպես կարող եք ստուգել, եթե դուք տանը ունեք ուրիշ ֆիրմայի օմեգա, ու նաև սա, փորձարկեք ինքներդ կհամոզվեք, վերցնում եք մի փոքր պենոպլաստ, այդ ուրիշ ֆիրմայի, ես չեմ նշում ֆիրմաներ, ուրիշ ֆիրմաներին գցելու հաշվին չեմ ուզում իմը բարձրացնել, բայց դուք ակներև կտեսնեք տարբերությունը, հա, ծակեք ասեղով ու լցրեք այդ պենոպլաստի վրա, տարբեր մասերում, մերը և մյուսը, ուրիշը, կտեսնեք ինչ է լինում, եթե պենոպլաստը քայքայվեց, ուրեմն այդ նույն քայքայումը լինում է ձեր ներսում, ու ուրեմն դա բնական չէ, ուրեմն դա քիմիական բիոակտիվ հավելում է, որը ուղղակի չի կարելի օրգանիզմին, ժողովուրդ, սենց մի հատ արտահայտություն կա, դեղերի բիզնես, սա ամենա ֆարմացևտիկի, հա, դեղագործական բիզնեսը, ամենամեծ բիզնեսն է, սև բիզնեսը, պրիտոմ, այս աշխարհի վրա, ամենամեծ,
նույն, չգիտեմ, ես օրինակ դեղերից շատ եմ խուսափում, ցանկացած տեսակ, ես դեղատուն երևի 2 տարի մտած չկամ, разве что դիմակի համար եմ ես վերջերս մի անգամ մտել, ընդհանուր առմամբ կարիք չի լինում, կամ ասենք սանտավիկ բան, այս տիպի բաներ։ Առաջ ես ատամի խոզանակից սկսած մինչև մածուկները, մինչև միջադիրներ ու էլի տարբեր միջոցներ վերցնում էի միայն դեղատնից։ Ես այդ ամեն ինչը հիմա վերցնում եմ իմ խանութից։ Հա, չեմ բերել իմբիրնի նապիտակը։ Մենք ունենք բանին, տերաֆլուին փոխարինող իմբիրային խմիչք, խմելու նապիտակ, հա, խմիչք չի, բայց ինքը սխալ բառը օգտագործեցի, նապիտակ, լավ։ Այդ իմբիրնի նապիտակը ես օգտագործում եմ, հենց զգում եմ մի փոքր մրսածություն։ Դուք ուղղակի չեք պատկերացնի, նախ ինքը շատ հաճելի կծույ է, որովհետև դե իմբիր է պարունակում, բավականին լավ ու մեղր է պարունակում։ Ու ոնց որ կաթի փոշի, թե չգիտեմ, կաթնային ինչ որ բան կա մեջը։ Երեխեք արտակարգ արդյունք է տալիս, միանգամից այդ մրսածությունը դուրս է հանում մեջիցդ ու վсё, դու չես հիվանդանում։ Երևի այս վերջերս մի 3 անգամ այտենց կանխել եմ հիվանդանալս, մրսածություն կար մոտս։ Եվ օգտագործում եմ էլի առողջության բաժնից կարող եմ ասել կալցին, որի պակասը շատերս ունենք, որի պակասից թե մազերն են տուժում, թե մեր աչքերի այս մեջի սպիտակն է տուժում, թե եղունգներն են տուժում, բոլորին հայտնի է կալցիից միայն եղունգները, թե մաշկն է տուժում, բայց թե ողնաշար, հա, ոսկրային համակարգ, բայց մենք ունենք նաև էլի սենց լիքը լավ բաներ, որոնցից տուժում է, եթե մենք կալցի չենք օգտագործում, կալցի ըմպելիքը, կալցին հարստացված արծաթով, սենց էլի փոքր, այս թեյի պակետիկները կան, դրա ավելի փոքր պակետիկներն են, գցում ենք ջրի մեջ, 2 լիտր ջրին մի պակետիկ, իրա մեջ, եթե չեմ սխալվում, 12 թե 15 պակետիկ կա, արժի 2500 դրամ, վերցնում եմ ես այդքանով, եթե չեմ սխալվում, կարող է մի քիչ սխալվեմ, ես վաճառքով, քանի որ չեմ զբաղվում, ես անգիր չեմ հիշում գները, ինձ ինչ պետք է ես վերցնում եմ այդ պահի գնով, իհարկե ներսի, հա, մենք օգտվում ենք իդեպ արտադրողի գնով, եթե մենք նույն կալցին առնենք այլ խանութներից, բնականաբար 7-8 անգամ վերավաճառված թանկացած ապրանքը լինելու է շատ ավելի թանկ, կամ ավելի էժան կարա լինի, բայց շատ անորակ։ Այդ կալցին հարստացնում է կարալովի կալցիա կոչվում, հարստացնում է ջուրարծաթով եւ կորալի այդ կալցիով հենց, համ ընդհանրապես չի տալիս, շատ հետաքրքիր, ոնց որ ֆիլտրած ջուր լինի ջուրը։ Իդեպ ասեմ, ջուրն էլ ունի իր կուլտուրան օգտագործելու, դրա մասին անպայման կպատմեմ հաջորդ մեր եթերի ժամանակ, այսօր արդեն մոտավորապես իմ ժամը լրանում է, շատ չեմ ուզում ծավալվել, հա, ամեն թեման կարելի է շատ բացել, շատ երկար խոսել, թե ջրի, թե սնունդի, թե բիոակտիվ հավելումների, թե վիտամինների ու, չգիտեմ, կոկտեյլների մասին, բոլորի մասին խոսելու ենք։ Մենք իդեպ ունենք նաև սպորտային պարագաներ, շատ հետաքրքիր պարագաներ, այ մոտս, եթե տեսնեմ կա, ձեզ ցույց կտամ հիմա, շատ հավես բաներ ունենք սպորտի հետ կապված, ռեզիններ, իդեպ Մարջանը այն օրը բացատրում էր, որ ռեզինները մեր սպորտի համար նախատեսված, իրենք լրիվ փոխարինում են այն 2-300 հազար դրամանոց սպորտային սարքերին, հա, մենք այսինքն ինչքան բան չգիտենք, ես օրինակ ամեն օր մի բան սովորում եմ, ու եթե մարդիկ կան, ովքեր նայում են եթերը ու իրենք տեսակով սովորող, պրպտող, առաջ գնացող տեսակներ են, անպայման դիմեք ինձ, ես սիրով ձեր հետ կհամագործակցեմ, ինձ այդ տեսակ մարդիկ են հարկավոր բիզնեսում նաև, հա։ Так, այստեղ սպորտային բաժինը հեսա գտնեմ, ես ձեզ ցույց տամ, ունենք այն մեծ գնդակներից, մեծ եւ փոքր երկու չափա ոնց որ թե դրանց շատ են գովում, ես ոնց որ թե տունս փոքր է ափսոս, թե չէ վերցնելու եմ, հենց տունս փոխեցի վերցնելու եմ, տեսեք իրենց փչելու սարքով են, այսպիսի չափս ունեն,
Այ կներեք։ Երկու գույներ եւ վրան գրված է Faberlic Sport։ Եվ ունենք նայեք այսպիսի սրբիչներ, իրենք սրբիչ անվանելը մի քիչ, չգիտեմ, սխալ կլինի, երկար շարֆի նման այս լայնքի երկար շարֆի նման կտորներ են, ես սպորտի ժամանակ սենց վզիս եմ գցում ու իրենք շատ շուտ չորացող մատերիալ ունեն, հա, դեմքը չորացնելու համար բան շատ հարմար է լինում։ Դեղին եւ կապույտ գույներն են մուգ։ Եվ այս ռեզինների մասին էի ասում, նայեք երևում է։ Այս ռեզիններով շատ լավ կարելի է պարապել, տարբեր կիլոգրամներ են, տեսեք 6.5 կիլոգրամ, 9 կիլոգրամ և 11 կիլոգրամին համարժեք, այսինքն եթե դուք օրինակ շտանգա չունեք տանը, հա, պետք է պարապացնել, ասենք, նայեք 35-ից հետո այս հատվածները թուլանում են, պետք է պարապացնել, որ դրանք ձգեք, էլի շատ բաներ, հա, ոտքերի ձգելու համար, թե ներսի մկանները, թե դրսի, շատ լիքը ֆորմաներ կարող եք ձևավորել հենց մենակ այս ռեզիններով։ Եվ նաև ասեմ, մեր այս բաժնից ես այս մասին մոռացա ասեմ, ունենք նայեք օրթոպեդիկ բարձեր եւ մասաժնի նայեք կովրիկ իր այս վզի հատվածի բարձիկով։ Ես օրինակ ունեմ օրթոպեդիկ այս գլխի տակ դնելու, ուր է մեր բարձը, այս է։ Հնդկաձավարի թեփուկից է պատրաստված, ինձ շատ օգնել է։ Իդեպ բավականին, եթե հաշվի առնենք, որ ես գնայի բժշկի ու ինձ Աստված գիտի ինչքան անալիզներ ու չգիտեմ ինչեր նշանակեին, հետո էլ բուժում, ինչքան պետք է ես ծախսեի, սկսվող օստեոխոնդրոզ ունեմ, հուսով եմ չի խորացել, այս հատվածից բավականին ուժեղ ցավ ունեմ, եթե հոգնում եմ։ Ինձ փրկում է այս բարձերը, որոնք արժեքը Starovison-ա կոչվում, առողջ քուն։ 10.790 դրամ է կատալոգային արժեքով։ Եթե դուք գրանցված եք, հաշվեք, 20% հետ խփեք, կամ եթե դուք, իդեպ ինչ էի ասում, եթե դուք ամբողջովին հագուստ, կոշկեղեն, սնունդ, մենք ունենք իդեպ սուպիկներ, բավականին էլի շատ լավ, այնպես չի, որ արագ եփող սուպիկներ են, 20-25 կես ժամ, 25 րոպե կես ժամ եփող սուպիկներ են, չափաբաժիններով շատ լավն են, ճիշտ համադրություններ, օրինակի համար գարոխի հետ չկա կարտոֆիլ, հա, ինչը մենք ամբողջ կյանք սովորենք օգտագործել, հատիկների հետ միշտ կարտոֆիլ ենք օգտագործում, կամ եթե կարտոֆիլով սուպ ենք ուտում, օրինակ բորշ, հա, կարտոֆիլով, որը կարելի է, որտեղ այնտեղ բանջարեղեններ են ու կարտոֆիլ, արդեն դրանք իրար հետ կարելի է, բայց բորշի հետ արդեն հաց չի կարելի օգտագործել, որտեղ մեջը կարտոֆիլ կա, կարտոֆիլը հացի հետ արդեն էլի նեխում է առաջացնում ներսում ու ճիշտ չի մարսվում։ Լիքը նրբություններ կան, որին եթե մենք տիրապետենք, ժամանակի ընթացքում բնականաբար ձեզ կսովորեցնենք, թե չաթային տարբերակով, թե եթերներով, ուշադիր եղեք, մենք դրանց մասին կխոսենք։ Ու ճիշտ սննդակարգը եւ ճիշտ ապրելակերպը ձեզ շատ արդյունքներ կտան։ Ու մի սպասեք, որ մի ամսում պետք է 7-8 կիլո նիհարեք, դա ամենասխալ բանն է։ Դուք կարող եք ընդհանրապես չնիհարեք, եթե ձեզ պետք չի նիհարել, դուք կարող եք օրինակ կոկտեյլը օգտագործել սնունդից մի փոքր առաջ կամ հետո, հա, օրինակ։ Նույնիսկ եթե ձեզ պետք է գիրանալ, էլի կոկտեյլը կարող եք այդ տարբերակով օգտագործել, ոչ թե սնունդի փոխարեն, այլ սնունդին լրացում, որպես դեսերտ, ինքը բավականին լավ քաղցր է, իմ քաղցրի պահանջը կոկտեյլով լրանում է իդեպ։ Այստեղ այս բարձի մասին ձեզ պատմեցի, իդեպ կա նաև նստատեղ մեքենաների կամ նստակյաց աշխատանք վարողների համար, էլի շատ օգտակար, էլի գրեչկայի թեփուկներից է պատրաստվում։ Եվ այստեղ էլ ինչ կարելի է ձեզ պատմել, շատ բաներ ունենք, այն ինչ որ պատմեցի ձեզ, տեսեք մենք ունենք սպորտով զբաղվողների համար այսպիսի բատոնչիկներ, տարբեր մրգեր պարունակող, էլի լրիվ բնական հումքով ու շաքար չպարունակող ամենակարևորը։ Ունենք այսպիսի շոկոլադներ, տեսեք, շոկոլադները ստևիայով են, դրա համար թանկ են, բայց դե բնականաբար արդյունավետ է, որ տեսեք
իրանք լրիվ մրգեր են պարունակում նաև, մրգեր հատիկեղեն, նայած ով ինչ ճաշակ ունի, մեղրով են քաղցրացվում, բացի ստևիայից, տեսեք մեղրի նշանը, շատ հետաքրքիր են, ես վերցրել եմ բանանը կոկոսը, հնդկական պոպոքով, այստեղ տեսեք բատոնչիկներ կան, էլի հետաքրքիր են շատ, իդեպ, վայ, շատ կարևոր բան եմ մոռացել ձեզ ասեմ, իդեպ մենք ունենք հիմա սպառավաճառք, որի շրջանակներում դուք մեկ ամիս դեռ ժամկետի մեջ են այդ կոնֆետները, կարող եք օգտվել մեր կոնֆետներից, շոկոլադներից, բոլորը առանց շաքարի են, կարող եք օգտվել սպառավաճառքի գներով, ես նույնիսկ հիմա որ մի փոքր լարվեմ կհիշեմ, մեր 7-800 դրամանոց բատոնչիկները 300 դրամով էր գալիս, ունեինք 6-700 դրամանոց էլի բատոնչիկներ, որոնք գալիս է ինչքան էր 670 դրամ 4 հատը, նայեք, ինչքան էժան է գալիս, անպայման վերցրեք, փորձեք ու դուք կհասկանաք ձեր քաղցրը ինչպես հագեցնեք, նաև ասեմ ձեզ Faberlic-ից դուրս էլ, հա, շատերը իդեպ չգիտեն, որ Faberlic-ում նման բաներ կա, խուրման, հասարակ խուրման կարող է ձեզ լավ քաղցր հագեցնել, խուրման կորիզահան եք անում կամ կորիզահանած խուրմա եք վերցնում, այդպես էլ են վաճառում, և խառնում եք կոկոսի քերուկի, հա, իրեն աղում եք ու խառնում եք կոկոսի քերուկի հետ, սենց կոնֆետ է ստացվում, և երեխաներն են հագենում քաղցրով, և դուք եք հագենում, չեք էլ զգա, որ խուրմա եք ուտում, կամ օրինակի համար տարբեր մրգերը, ես օրինակ ինչ եմ անում, ես ցույց եմ տվել, իմ YouTube-յան ալիքում կարող եք տեսնել ոնց եմ անում, բանանը բլենդերում եմ, հենց առանց որևէ ջրի, հենց բանանը բլենդերում եմ, խառնում եմ շատ քիչ մեր կոկտեյլից առամատի համար, ինքը արտակարգ պաղպաղակային վանիլային Ռաֆայելոյի առամատ է տալիս և խառնում եմ համապատասխան չափով կոկոսի հետ, որ ինքը կարողանա գնդիկ դառնա, հետո էլի թաթախում եմ կոկոսի քերուկի մեջ ու տեղադրում եմ սիրուն այդ սենց պուճուրիկ ամանիկների մեջ, հա, այն կեքսիկների թղթիկներ, որ լինում են, այս սենց դեսերտ է ստացվում, համ օգտակար, իհարկե դրանով չի կարելի կշտանալ, որովհետև դա շատ ժամանակատարած, չի կարելի դրանից 15 հատ օգտվել, բայց հաստատ բամբաներկան կոնֆետը կամ չգիտեմ, բաունտին հաստատ կարելի է փոխարինել, ես բաունտիի սիրահար եմ, շատ իմ թուլությունն է բաունտին, և հիմա փոխարինում եմ մեր կոնֆետներով ու այդպիսի սենց իմպրովիզներով, իդեպ այդ իմպրովիզներն էլ կոնֆետները սովորել եմ Sattva Yoga ստուդիայում, էլի շատ օգտակար, շատ տարբեր բաղադրություններ, որոնք որ այնտեղ եմ վերցրել ու սովորել, չգիտեմ, եթե դուք պրպտեք, շատ բան կգտնեք ինտերնետում, նույն ինտերնետում էլ կան շատ տարբեր օգտակար ու առողջարար բաղադրություններ, փնտրեք առանց շաքարի շարքեր, շատ տարբեր կան, առանց շաքարի քաղցր, հենց այդպես գրեք, կտեսնեք ինչքան բաներ կբերի, սովորեք, օգտագործեք և ձեր երեխաները ձեզանից չեն պահանջի ավելորդ չուտելիքներ, ահա, հաճելին օգտակարի հետ, այո Արմին ջան, հուսով եմ օգտակար եղավ, եթե օգտակար էր եթերը և եթե ցանկանում եք, որ այսպիսի եթերներ հաճախ լինեն, խնդրում եմ դրեք պլյուսիկներ, տեսնեմ, եթե օգտակար էր ձեզ, անպայման մենք այս եթերները շարունակաբար կանենք, ինչպես որ խոստացա ամսվա մեջ 1-2 անգամ պարտադիր, եթե տեսնեմ պլյուսիկները, եթե ձեզ օգտակար էր, հուսով եմ օգտակար էր, որովհետև ես այս բոլոր գիտելիքները քաղել եմ շատ տարբեր տեղերից, շատ շնորհակալ եմ Հերմին ջան, և շատ մեծ սիրով ցանկանում եմ փոխանցել ձեզ, որովհետև տեսակով այդպիսի մարդ եմ, սիրում եմ օգտակար լինել մարդկանց ու անշահախնդիր օգտակար լինել, տեսեք ես կարող էի ասել այս ամեն ինչը, ինչ որ ես ցույց եմ տալիս, գնեք ինձանից և այլն, դա էլ է բնականաբար աշխատելու մի տարբերակ, ես դա չեմ քարկոծում, հա, մարդիկ կան բնականաբար վաճառքով են գումար աշխատում, բայց
ասեմ, որ վաճառքներով հեռու չեն գնա։ Վաճառքը նույն վարձու աշխատանքի նման մի բան է, եւ այդ մանր եկամուտների համար ես չեմ ուզում այսպես ասեմ թաթախվել այդ ամեն ինչի մեջ, հա։ Մանրը իմ համար չի, ես մանրի համար չեմ։ Այնպես որ ավելի լավ է ես այսպես ասեմ, հա, բարեգործություն անեմ, հաճելին օգտակարի հետ համատեղեմ, իմանամ, որ ես ձեզ օգտակար եղա։ Եթե հանկարծ մի օր էլ կհիշեք, որ այս ինչ բան է, ինձանից եք սովորել, ինձանից եք լսել առաջին անգամ եւ դրա շահը օգուտը կտեսնեք ինքներդ ձեր համար, տեսնում եմ պլյուսիկները, ապրեք շատ։ Ես շատ ուրախ կլինեմ, որ դրա մասին ինձ ասեք, դրանով դուք ինձ թևեր կտաք եւ ես ավելի շատ կվերցնեմ ու ավելի շատ կփոխանցեմ ձեզ օգտակարը։ Օգգն կբարձրացնեմ, ինչպես ես եմ ասում։ Շատ շնորհակալ եմ միանալու համար։ Դեռ կարող եք շարունակել պլյուսիկները, ես անպայման կոմենտներին կհետևեմ եւ կտեսնեմ ում օգտակար եղավ եւ չէ։ Եվ կոմենտում կտեղադրեմ մեր չաթի հղումը, ում որ հետաքրքիր է, կարող է միանալ։ Այսպես ասեմ, չէ, միանալու համար գրեք ինձ, որպեսզի ճիշտ կազմակերպենք, լավ, միանալու համար գրեք ինձ, ես չաթի հղումը ձեզ անհատապես կտամ, որպեսզի ճիշտ բաշխում անենք, որովհետև չաթում սահմանափակ քանակության մարդիկ են լինելու։ Եթե գերազանցի 10 հոգին ամեն չաթը, մենք երևի բացենք 2 չաթ կամ տարբեր ուղղվածություններ անենք, չգիտեմ, կմտածենք անպայման, դուք բաժանորդագրվեք անպայման նախ ալիքից, երկրորդ YouTube-յան ալիքի հղումն էլ կտամ անպայման, դրան էլ բաժանորդագրվեք, ես այնտեղ շատ անգամ լինում եմ մենյուներից նկարում եմ, տենց կիսվում եմ, բաղադրատոմսեր եմ ձեզ ասում, այդ էլ շատ օգտակար կլինի, եւ չաթի հարցը դեռ կլուծենք արդեն անհատական նամակագրությամբ, լավ, դե բոլորիս բարի գիշեր եմ մաղթում, ես այսօր դեռ գործ ունեմ անելու, չեք պատկերացնի ինչ գործի վրա եմ, ես հեսա ձեզ մի փոքր կկիսվեմ ու կգնամ։ Նայեք ինչ եմ անում։ Մի րոպե, ոնց անեմ, որ դուք տեսնեք։ Կարաք գուշակեք ինչ եմ անում։ Հեսա ես ցույց տամ, տեսեք։ Թարս է իհարկե, այսենց։ Սա կիսատ տարբերակն է։ Այս գործին եմ հենց հիմա։ Ով գուշակեց ինչ եմ ես հիմա անում, մեծ սիրով կմիանամ, մեծ սիրով կսպասեմ Նարինե ջան, ով գուշակեց ես ինչ եմ հիմա անում, իրեն կսովորացնեմ դա անել, շատ օգտակար բան եմ անում, ասեմ ձեզ, էլի օգտակար, սիրում եմ օգտակար բաներ անել, թե ինձ, թե շրջապատին, ոչ մեկ չգուշակեց ինչ եմ անում, այո, Արմինե ջան, այո, դու ճիշտ ես, բայց ես չեմ ասի, որ Facebook-ում էլ ասեն։ Facebook-ցիներ չեք ասում ինչ եմ անում ես։ Չգիտեք, Հերմինե, Նարինե, Անուշ, էլ մյուսներին չեմ տեսնում։ Այո, Նայրուհի ջան, Instagram-ցիները շատ լավ ակտիվ մասնակցում են ու տեղյակ են ես ինչ եմ անում ոնց որ։ Ահա, Տիգրանն էլ գիտի։ Բա դուք Facebook-ցիներ։ Ոնց որ չգիտեք։ Լավ, Facebook-ցիներին չեմ տա դրա մասին գիտելիքներ, հա։ Չեմ կարդալու, ճիշտ եք ասում։ Այո, Քրիստինե ջան, դուք էլ եք ճիշտ ասում։ Ահա, չէ, Facebook-ցիները շատ пассив են, ինչ որ։ Լավ, կասեմ, բարի եմ ես։ Ես հաջողության քարտան եմ իմ ստեղծում, գրել ենք, Անուշ չեմ տեսել քո գրածը, այս նկարը կենտրոնում է և ամբողջ հաջողության ու նպատակների, ցանկությունների քարտեզ է կոչվում, կտրել եմ մեր կաբինետից կտրել եմ մեր բիզնես պլանը, տնօրենից հետո, թարս եմ բռնել, տնօրենից հետո ինչեր է մեզ սպասվում, այս տարվա համար, մաքսիմում 1 տարվա համար, այսպես ասեմ, ոչ թե այս տարվա, 1 տարվա ծրագիրս է, չեմ ասի ուր հասնել, ով տեսավ, ահա,
Եվ էլի շատ հետաքրքիր բաներ։ Տեսեք, այստեղ իմ ու Շահենի նկարն է։ Սա որ բաժնում է օրինակ։ Բաժինների պետք է բաժանելի դեպ ճիշտ կարտա կազմելու մասին հաջորդ դասին։ Դրա մասին անպայման տեսանյութ կպատրաստեմ, խոստանում եմ եւ կմիացնեմ իմ YouTube կանալում, անպայման բաժանորդագրվեք եւ կիմանաք ինչպես կազմել հաջողության քարտեզ, որպեսզի ձեր բոլոր նպատակները իրականանան։ Իհարկե, հաջողության քարտեզը չենք կազմում ու նստում բազմոցին։ Նույն բազմոցին նստած կարելի է շատ օգտակար լինել։ Տեսեք, ես էլ եմ բազմոցին։ Всё, пока-пока, շնորհակալ եմ ձեզ բոլորիդ։ Пока-пока։